Արևմուտքը եւ ամբողջ աշխարհն անտարբեր է Ուկրաինայում կատարվող իրադարձությունների նկատմամբ, կարծում է պատմաբան Արմեն Կարապետյանը։ Նա զուգահեռներ է անցկացնում հայ եւ ուկրաինացի ժողովուրդների պատմության միջև։ Այնինչ հիմա կատարվում է Ուկրաինայի ժողովրդի նկատմամբ, նույնը բազմիցս կատարվել է հայերի հանդեպ։ Այնտեղ կատարվում են ցեղասպանությանը բնորոշ գործողություններ, բայց որ նայում ենք արևմտյան քաղաքական գործիչներին, ուրեմն նրանց ղեկավարներից սկսած, մինչև ուրեմն լրատվամիջոցներ, նրանք այնքան անվրդով են, որ նորից ինձ հիշեցնում է, որ մեր ժողովրդի դատն էլ էր այդպիսին։